Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր թույլտվությամբ ես նույնպես շարվեմ թեմայից, որովհետև այն, ինչ հիմա տեղի ունենում Հայաստանի սահմաններին, շատ կարևոր է և կարևոր է, որպեսզի նաև այս բարձր ամբիոնից մենք մեր խոսքը հղենք միջազգային հանրությանը, նաև ոչ միայն Հայաստանի քաղաքացիներին, միջազգային հանրությանը։ Այս պայի դրությամբ, հարգելի գործընկերներ, ըստ էության կարող ենք արձանագրել, որ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա, խախտելով տարածքային ամբողջականության սկզբունքը։ Եվ հրավիրում ենք Ռուսաստանի Դաշնության, որը մեր ռազմավարական գործընկերն է, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության և անդամ երկրների, ինչպես նաև ողջ միջազգային հանրության ուշադրությունը այս հարցի վրա։ Այս ամենը տեղի ունենում հենց այս պահին, հենց այս րոպեներին։ Ադրբեջանը խախտում է նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի հայտարարությունների դրույթները, որոնք ստորագրվել են ամենաբարձր մակարդակով և որոնք վերահաստատվել են Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետների աշխատանքային ֆորմատով։ Եվ ինչպես նաև ըստ էության Ադրբեջանը խախտել է և ըստ էության պետք է նշել, որ այդ ֆորմատից բացի այդ հայտարարությունները նաև և այդ դրույթները պաշտոնապես հաստատվել են Ռուսաստանի Դաշնության կողմից ամենաբարձր մակարդակով։ Դերևս այսքանը, շնորհակալություն։